Պաշտպանության փորձի եւ ապօրինի զենքերելու մեղադրանքով հետախուզվող երկու երիտասարդի է ձերբակալել ոստիկանությունը։ Նրանք հետախուզվում էին ապրիլի 26-ից։ 35 եւ 31 տարեկան տղամարդկանց իրավապահները հայտնաբերել են 5 շաբթի երեկոյան Երևանի Պրոշյան փողոցի մի հասցեում։ 35-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է մակարով ատրճանակ, լիցքավորված 7 մարտական փամփուշտով։ Ներքին գործերի նախարարության հաղորդագրության մեջ նշվում է նաեւ, որ հետախուզվողների հետ եղած 6 անձինք եւս ձերբակալվել են։ Նրանցից մեկն ունեցել է ծալովի դանակ, մեկ ուրիշի մոտ մարիխուանա է եղել։